Մայրենի, առաջին դասարան, դաս 4. Կարծում եք, թե կատակ է? Սիլվա Կապուտիկյան, այսօր ուրիշ է կարգը, ես եմ մաքրել հատակը. Վայ, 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 ինչ արիք, սենյակն ինչու ոտք դրիք, տեղներումդ քարացեք, նորից շարժվել չփորձեք. Ջուր չխմեք, կկաթի, հացմած չուտեք, կթափվի, լուսամուտը չբացեք, փոշի կգա, իմացեք, ոչ ոք ուժեղ չշնչի, թե չէ փայլը կկորչի. Ինչ է մաքրել հատակը, կարծում եք, թե կատակ է? Հարցեր. Ինչու է փոքրիկ աղջիկը դարձել մաքրասեր ու պահանջկոտ? Դու օգնում ես մայրիկիդ, ինչպես? Առաջադրանք 1. Ընդհանուր անվանում. Մեխակը, վարդը, շուշանը, նարգիզը, անմորուկը ծաղիկներ են. Տանձը, խնձորը, ծիրանը, խաղողը, բալը, կերասը մրգեր են. Առաջադրանք 2. Նույն տարիքներ. Յուրաքանչյուր բառի բոլոր տարերով կազմիր նոր բառ. Կում, մուկ, առած, ծառա, շիվ, վիշ, վիճակ, կավիճ, մական, նամակ. Ուղագրական բառը կարգն է, գրվում է գ-ով. Առաջադրանք 3. Առաջին տառը. Փոխելով ջուր բառի առաջին տառը ստացիր նոր բառեր. Հուր, դուր, զուր, մուր. Առաջադրանք 4. Որ բառերն են ընկերներ, գտիր և գրիր տետրում. Ապակի լուսամուտ, ձմեր ձյուն, ալյուր հաց, գիրք տար, ջուր ձուկ. Ասացվածք, արածիդ մասին շատ մի խոսիր. Շնիկը, Հենրիկ Սևան, ձյուն էր գալիս, շնիկները խաղում էին դրսում. Ուտում էին ձյան փաթիլներ, կարծես չէին մրսում. Թռչկոտերի սև շնիկը ոտխը խփեց քարին, բայց լաց չեղավ շների մոտ ամբողջ ճանապարին. Ձմռան ցրտին նա կաղալով հազիվ բույնը հասավ, ու լաց եղավ հոնգուր-հոնգուր, հենց որ մորը տեսավ. Հարցեր, ինչու շնիկը լաց չեղավ ճանապարին? Որովհետև ամաչում էր ընկերների մոտ լաց լինել. Ինչու շնիկը լացեց մորը տեսնելիս? Մայրիկի մոտ ավելի հանգիստ է, մայրիկը նրան չի ծաղրի. Առաջադրանք 1. Նկարին նայելով ասա, թե որ բառը ում համար ենք գործածում. Դեմք, մռութ. Դեմքը օգտագործում ենք մարդկանց համար, մռութը կենդանիների. Մաշկ, կաշի, բուրդ, փետուր. Մաշկը օգտագործում ենք մարդկանց համար, կաշին, բուրդը և փետուրը կենդանիների համար. Բերան, երախ, կտուց. Բերանը օգտագործում ենք մարդկանց համար, երախը և կտուցը կենդանիների և թռչունների համար. Ոտքեր, թաթեր. Ոտքերը օգտագործում ենք մարդկանց համար, թաթերը կենդանիների. Ձեռքեր, թևեր, լողաններ. Ձեռքերը օգտագործում ենք մարդկանց համար, թևերը նույնպես. Թևերը և լողանները օգտագործում ենք կենդանիների համար. Ձյուն, բույն. Ուղագրական բառերն են. Առաջադրանք 2. Հանելուկ. Իջնում է նա հեզիկ նազիկ, թևիկներին աղվամազիկ. Սառն է թեթև, ունի 6 թև. Փաթիլ. Առաջադրանք 3. Հավատարիմ ընկեր է, տանը պահակ ու տեր է, վազվզելուց չի հոգնում, իր տիրոջն է միշտ օգնում. Խոսքը շան մասին է. Անցնում ենք նոր թեմա. Մեր հայրենիքը Հայաստանն է. Պատմիր, ինչ ես տեսնում նկարում. Նկարում տեսնում ենք Հայաստանի խորհրդանիշերը, ճարտարապետական շենքերը, էպոսը պատկերող արձանի նկարը, խաչքարերը, այն ամենը, ինչը բնութագրում են մեր հայրենիքը. Հայաստան ասելիս ակամա ոտքի եմ կանգնում. Սասունցի Դավիթի կռիվը Մելիքի դեմ. Մեզ մի կոտրիր, ասաց ծերունին, քո թշնամին մսրա Մելիքն է. Մելիք, դուրս արի կռվենք, ասաց Դավիթը. Մելիքը փչեց, որ Դավթին թռցնի. Մելիքը Դավթին խափեց, գցեց հորը, վրան գցեց 40 ջաղացի քար. Ձենովոհանը ձայն տվեց Դավիթին, ձայնը սարեր ձորեր անցնելով հասավ Դավթին. Դավիթը դուրս թռավ հորի միջից, Մելիքը շատ վախեցավ.
Առաջինը մելիքը խփեց Դավթին, 7 օր ու գիշեր երկինքը փոշի էր բռնել։ «Դավիթ, մի զարկդ ինձ բաշխիր», ասաց մելիքի մայրը։ Դավիթը թուր կեծակիով խփեց հորի մեջ թաքնված մելիքին, մեջտեղից սկսեց։ Հայոց լեզու, պատվական Խաչատրյան. «Դու հնաբառ, մեսրոպատառ, աղբյուրի պես ջինջ ու կայտառ, դու մոր նման միշտ տուն կանչող, մայր հողի պես միշտ կանաչող, դու այնպես կուռ, այնպես ամբից, և ինչ լավ է հասել ես ինձ, թե կորչեիր հանկարծ անհետ, ինչպես խոսեր մայրս ինձ հետ»։ Հարցեր. Ինչի հետ է համեմատվում հայոց լեզուն բանաստեղծության մեջ։ Աղբյուրի, պայծառ, կայտառ ու ջինջ ջրի, տուն կանչող մոր, միշտ կանաչող հողի հետ։ Հայոց լեզուն ինչպես է հասել մեզ։ Շնորհիվ մեր մայրերի, մեր սերունների, որոնք սերնդեսերուն փոխանցել են հայոց լեզուն։ Շնորհիվ Մեսրոպ Մաշտոցի, ով ստեղծել է հայոց գրերը։ Առաջադրանք 1. Գտիր, ինչ բառեր են գրված։ Հո. Հայ, հայերեն, Հայաստան, հայրենիք։ Առաջադրանք 2. Այնպես պատասխանիր, որ բոլոր պատասխանները սկսվեն «այո»։ Որ դասարանում ես սովորում։ Առաջին. Դու կարդալ սիրում ես։ Այո։ Երբ է շոգ լինում։ Ամռանը։ Գիշեր ինչ ես տեսնում երկնքում։ Աստղեր։ Ուղագրական բառերն են «աղբյուր», «ամբից»։ Առաջադրանք 3. Պատասխանը հարցի մեջ. Ինչ կարելի է պատրաստել կոճղից։ Կոճ։ Ինչ էր քսվել մուրճի կոթին։ Մուր։ Կլոր բնից ինչ թռչուն թռավ։ Լոր։ Ընթրիքի ժամանակ ինչը կոտրվեց։ Ամանը։ Ներքևում ունենք բանաստեղծության մեջ հանդիպող անծանոթ բառերի բացատրությունները։ Կուռ նշանակում է ամուր, հաստատուն, ամբից անարատ և մաքուր, անհետ, անվերադարձ, առանց հետք թողնելու։ Հայոց լեզվի մասին ասել են. «Հայի համար հայոց լեզուն այն է, ինչ որ մարտի գնացող զինվորի համար զենքը»։ Իմաստուն մարդը, Վարդան Այգեկցի. Մի իմաստուն մարդ պատերազմի էր գնում, նա երկու ոտքից կաղում էր, մի զինվոր նրան ասաց. «Ով ողորմելի, ուր ես գնում, քեզ իսկույն կսպանեն, չէ որ փախչել չես կարող»։ Իսկ նա պատասխանեց. «Ով անմիտ, ես չեմ գնում պատերազմի փախչելու համար, այլ կանգնելու, կռվելու ու հաղթելու համար»։ Հարցեր. Ինչ ասաց զինվորը պատերազմ գնացող մարդուն։ Զինվորն ասաց. «Ով ողորմելի, ուր ես գնում, քեզ իսկույն կսպանեն, չէ որ փախչել չես կարող»։ Ինչ պատասխանեց իմաստուն մարդը. «Ով անմիտ, չեմ գնում պատերազմի փախչելու համար, այլ գնում եմ կանգնելու, կռվելու ու հաղթելու համար»։ Քո կարծիքով, ով էր նրանցից իրավացի։ Կաղ մարդը։ Ուղագրական բառերն են. փախչել, հաղթել։ Զինվորի մասին ասել են. «Թույլերը զինակից չեն ունենում, զինվորի թիկունքից հայրենիքի սերն է»։ Զինվորի թիկունքին հայրենիքի սերն է։ Վան Կախախ. Առաջադրանք 1. Գտիր, թե ինչ սխալներ կան նկարում, որն է ճիշտը։ Հրթիռը թռչում է օդում, դա ճիշտ է։ Սահնակը թռչում է օդում, դա սխալ է։ Դրսում ձմեռ է, սակայն գետի մեջ տղան մերկ է։ Տանկը գետով չի գնում, նավակը պետք է գետով գնա։ Ծառերի վրա ձմերուկ չի աճում, օրինակ ձմրանը մրգեր չեն աճում, կրիաները ծառը չեն բարձրանում, ձմրանը ծառերը չեն ծաղկում։ Բաժություն 2. Վան Կախախ. Բառերի վանկերը խառնվել են, վերականգնիր բառերը։ Փախչել, պատերազմ, հաղթել։ Զինվորիկի երգը. «Զինվոր եմ ես, քայլում եմ տես, զենքեր ունեմ, զենքեր պես-պես»։ «Էլ գնդացիր, ձեզ լավ ծանոթ, էլ ինքնաթիր, էլ թնդանոթ, տանկ էլ ունեմ իմ գրպանում, ափսոս կարգին ձայն չի հանում»։ «Ես եմ նրան կռվի տանում, նրա տեղը ձայններ հանում»։ «Ես վատիտ եմ, կանգնել գիտեմ, կռվել գիտեմ, հաղթել գիտեմ»։ «Ես պստիկ եմ, բայց ճստիկ եմ, հայրենիքի զինվորիկ եմ»։ Հարցեր. Բանաստեղծությունից արտագրիր միավանք բառերը։ Միավանք են. զենք, տանկ, ձայն, տեղ,
Վատ, ես բարերը։ Ինչ զենքեր ունեն զինվորները։ Դա կթվարկեք ինքնուրույն, ինչի համար է զինվորին պետք զենքը։ Այս հարցին նույնպես կպատասխանեք ինքնուրույն։ Առած, պստիկ է, բայց ճստիկ է։ Առաջադրանք 1. Ճիշտ լրացրու բաց թողնված տառերը։ Բարերը գրիր տետրում, կարմիր սյունակում կկարդաս քո ամենասիրելի բարերից մեկը։ Հայ, Արարատ, Մայրենի, Սևան, Ուսում, Տուն, Հավատ, Բանակ։ Հայաստան բառն ենք ստանում։ Առաջադրանք 2. Հետևյալ բարերով կազմիր բարակապակցություններ և գրիր։ Ճստիկ զինվոր, Սուրբ Հայրենիք, Ծանր գնդացիր և այլը։ Դարձվածք. Փուշը մատից հանել, նշանակում է մեկին օգնել։ Ծիծեռնակաբերդ. Սիրելի փոքրիկ բարեկամ, այս հուշարձանին նայելիս մենք հիշում ենք մեր անմեղ զոհերին։ Հիշում ենք, որ հայրենիքը պաշտպանելու համար պետք է ունենալ հզոր բանակ, իսկ հզոր բանակ ունենալու համար պետք են խելացի, համարձակ ու հայրենասեր զինվորներ։ Հիշիր, ժամանակակից հզոր զենքերով հայրենիքը պաշտպանելու համար պետք է առաջին հերթին լավ սովորել։ Հարցեր. Ինչու պետք է լավ սովորել։ Ինչպես պետք է պաշտպանել հայրենիքը։ Ուղագրական բառը համարձակն է։ Ասա մեկ բառով. Բարև տալ, բարևել, նվեր տալ, նվիրել, հաշիվ անել, հաշվել, բաց անել, բացել, միտք անել, մտածել, պարգև տալ, պարգևատրել։ Սովորիր երկու իմաստուն միտք։ Այբենարանում դու տեսել ես Սպարապետ Դրոյի, Զորավար Անդրանիկի և Գարեգին Նժդեհի նկարները։ Հայերը շատ հերոսներ, մեծ զորավարներ ու զինվորներ են ունեցել։ Հիշենք Գարեգին Նժդեհին և նրա իմաստուն խոսքերից երկուսը։ Մեր ցավերը մոռանալու մի միջոց կա՝ մտածել ուրիշների ցավերի մասին։ Ուզում ես փրկվել, եղիր ուժեղ։ Նկար ասֆալտին։ Ես ասֆալտին այսօր մի տանկ նկարեցի։ Հայրս ասաց՝ ջնջիր ու նկարիր դու ձի։ Տանկից հայրս ասաց՝ կռվի հոտ է փչում, տանկից երգը ախր միշտ հեռու է փախչում։ Ձի էլ կնկարեմ, երգը թող չփախչի, բայց ասացի հայրիկ՝ տանկը ես չեմ ջնջի։ Որ թշնամին տեսնի ու մոտ չգա էլ մեզ, հայրը շրպտաց, ասաց՝ գուցե ճիշտը դու ես։ Ինչու հայրը չէր ցանկանում, որ տղան տանկ նկարի։ Որովհետև տանկից պատերազմի կռվի հոտ էր գալիս։ Ինչպես տղան համոզեց հորը։ Տղան հորը համոզեց, որ զենք ունենալով պետք է պայքարեն թշնամու դեմ։ Ուղագրական բառը ասֆալտն է։ Առաջադրանք 1. Կարդա և հիշիր։ Բառերը լինում են միավանք և բազմավանք։ Աչք միավանք բառ է։ Ատամ ունի երկու վանք, նշանակում է բազմավանք է։ Ճաշարան ունի 3 վանք, դպրոցական 4 վանք, պարծենկոտություն 5 վանք և այլն։ Եթե վանքերը մեկից ավելի են, նշանակում է բազմավանք բառ է։ Առաջադրանք 2. Կարդա և սովորիր։ Մեր երկրի անունը Հայաստանն է։ Հայաստանի մայրաքաղաքը Երևանն է։ Երկրների և քաղաքների անունները գրվում են մեծատառով։ Առաջադրանք 3. Վանդակներում գրիր հայ բառը, կարդա ստացված բառերը և գրիր տետրում։ Հայաստան, հայերեն, հայուհի, հայաշատ, հայասեր։ Առաջադրանք 4. Պատմիր, թե ինչ ես տեսնում նկարում։ Սա ինքնուրույն կպատմեք։ Հայաստանի քարերը։ Գունավոր է ու սիրուն Հայաստանում ամեն քար։ Հովիրն էլ է զարմանում, որն է ծաղիկ, որը քար։ Չի տարբերում նա անգամ, որն է քարը, որը գառ։ Պատահել է գառանտեղ, յուղ է քշել մի մեծ քար։ Գունավոր է ու խելար Հայաստանում ամեն քար։ Հարց. Ինչ ես կարծում, հովիվ նիրոք շփոթում էր գառն ու քարը։
Առաջադրանք 1. Ասա մեկ բառով. Ոչխարներ արածեցնող մարդ. Հովիվ. Հիվանդներ բուժող մարդ. Բժիշկ. Շենքեր կառուցող մարդ. Շինարար. Հաց թխող մարդ. Հացթուխ. Սովորեցնող մարդ. Ուսուցիչ. Առաջադրանք 2. Որ բառերն են ընկերներ? Գարուն, ձնծաղիկ, դահուկ, ձմեռ. Արև, շոգ, ամառ, շոգ, անձրև, աշուն. Առաջադրանք 3. Արտագրիր լրացնելով բաց թողնված բառերը. Մանուկները գնացին դպրոց. Ծաղիկները աճում են գարնանը, երեխաները խաղում են դրսում. Կատուն ընկավ մկան ետևից. Շարունակիր. Ինչն է կլոր? Գնդակը. Արևը. Ինչն է ծանր? Քարը, փիղը. Վարժություն 5. Առանձնացրու 2 խմբով. Ոչխար, կով, ծիտիկ, հավ. Կգրենք մի խմբում. Ծաղիկ, քար, ծառ, փայտ. Կգրենք երկրորդ խմբում. Վարժություն 6. Ինչպիսին է քարը, ինչպիսին է ծաղիկը. Ծաղիկը քնքուշ է, անուշահոտ, դալար, ճկուն, քարը ամուր է, ծանր, հսկայական, կարծր. Առաջադրանք 7. Շարունակիր. Արդ, արտեր, այգի, այգիներ, հետք, հետքեր, գազան, գազաններ, քար, քարեր, կատու, կատուներ. Կարթա. Ալեքսանդր Ծատուրյան. Կարթա, այ իմ խելոք մանուկ, կարթա գրիր տարին բոլոր, կարթացողի խելքն է կտրուկ, միտքը պայծառ ու լուսավոր. Գիրք կարթալով դու գրքերում շատ նորանոր բան կիմանաս, շատ շատերից շատ բաներում մտքով հեռու կսլանաս. Կարթա, այ իմ խելոք մանուկ, կարթա գրիր տարին բոլոր, կարթացողի խելքն է կտրուկ, միտքը պայծառ ու լուսավոր. Հարցեր. Մանուկներն ինչու պետք է գրքեր կարթան? Որպեսի լինեն խելացի. Դու արդեն կարողանում ես հեքիաթներ կարթալ, թե մեծերն են քեզ համար կարթում? Առաջադրանք 1. Լրացրու բաց թողնված տառերը Ե կամ Ե. Էջմիածին. Ե, երեխա, Ե, սեղան, Ե, ելակ, Ե, էմին, Ե. Ուղագրական բառերն են արջև, հեքիաթ. Առաջադրանք 2. Ինչ ես կարծում, ուր կարելի է սլանալ մտքով? Ուր ասես, մտքով կարելի է գնալ ամեն տեղ. Առաջադրանք 3. Պատկերացրու, որ հանդիպել ես մի մարդու, որը չգիտի, թե ինչ է գիրքը. Բացատրիր նրան։ Սա կթողնեմ, որ ինքնուրույն բացատրեք։ Առաջադրանք 4. Թե բարի մեջ, թե վերջում, ես հնչում եմ Ե. Երբ գնում եմ արջևից, ես երգում եմ Ե. Խոսքը Ե տառի մասին է։ Հայը. Սիսին նստած մի Հ տառ, իսկ մասիսին մի Ե տառ. Խորհում էին անդադար, ինչպես դառնան մի լավ բառ. Բայց ինչպես էլ կանգնեցին, բար չստացվեց, տխրեցին. Ա, ծոր տվեց հտարը, իչնենք մոտիկ անտարը, թող խորուրդ տա ատարը. Ին աջ կողմից մոտեցավ, հն ձախ կողմից մոտեցավ, ու երբ հասան ատարին, հայը ծնվեց այդ պահին. Որտեղ էին նստած Հ և Ե տարերը և ինչ էին մտածում? Նրանք ինչպես բար կազմեցին? Բանաստեղծությունը բեմականացրեք։ Հ և Ե տառերը նստած էին Սիսի և Մասիսի վրա, նրանք բառ կազմեցին միայն Ա ձայնավոր հնչյունի հետ միասին, իսկ բանաստեղծության բեմականացումը կկատարեք դասարանում։ Շուտ ասելուք. Մեծ Մասիսը փոքր չէ, փոքր Մասիսից, փոքր Մասիսը փոքր է մեծ Մասիսից։ Առաջադրանք 2. Պատմիր, ինչ ես տեսնում նկարում։ Սա ինքնուրույն կպատմեք։ Հայի և հայերենի մասին ասել են. Հայոց տառերն ապրում են Աստծո սրտում.
Հայոց լեզուն հայի զենքն է, նա է հային հայ պահում։ Հայ ժողովուրդ նշանակում է հայոց լեզու, իսկ հայոց լեզու հայ ժողովուրդ։ Կարդա եւ սովորիր։ Գիտես թե ինչու հն ու ն չկարողացան երկուսով բառ կազմել։ Չէ՞ որ երկու տարանի բառեր շատ կան, օրինակ ես, դու, նա, իմ, քո, ձի եւ այլն։ Հիշիր, առանց ձայնավորի ոչ մի բառ չի կարող լինել։